21 թվականի ընթացքում հանդիպումը մեկնարկեց ՍՍ-ը, կարելի է համարել Չարեն Ցավանի քաղաքային ստադիոնի դերբի, որովհետև թե Վանը, թե Նորավանքը այս մրցաշրջանում իրենց տնային հանդիպումները հենց այստեղ են անցկացնում։ Եվ հիմա իրենց վանկարկումներով աջակցում են թիմին, Դաղբաշյան արվածը իրականացնում և դարպասած զոհը օգնության ասավ Նորավանքին, շատ վտանգավոր էր, պայքար գնդականացնում է Վանին, Ֆիլիպով, փոխանցում առաջ դեպի Գաբաջոսու են, Գաբա և Դանիլ Պոլյանսկի, օգնության ասավ Նորավանքին, այս անգամ արդեն դարպասապահ և հիմա վերհիշենք, կազմերը սկսենք հենց Վանից, հանդիպումը շարունակվում է, մեկնարկեց երկրորդ խաղակեսը, դարպասապահը Արման Մերիքսեթյանն է Վանի համար 12, 3 կենտրոնական պաշտպան համար 3 Անդրանիկ Ոսկանյան, համար 19 Ալեքսանդր Ստեպանով և համար 6 Արգիշտի Պետրոսյան, ձախ եզրի ամբողջ երկայնքով խաղում է Գագիկ Դաղբաշյանը, համար 8, աջ եզրում լատերալի դիրքում Վահագն Այվազյանն է, համար 18, հենակետայիններ Ալեքսանդր Հովանիսյան, համար 28 Էմանուել Միրեկուատա, համար ավելի շատ գործում է աջ պաշտպանի դիրքում, Դաղբաշյան կատարված է փոխանցումը, արված և Պոլյանսկի, հերթական հնարավորությունը Վանի և Պոլյանսկին այսօրվա խաղում իր երկրորդ սեյվն է, որոշ չափով նաև տակ եղանակով է թիմերին դիմավորել, սովորաբար այստեղ շատ ավելի ցուրտ են եղանակային պայմանները և գոլ, Վանը հաշվի մեջ առաջ է անցնում, Գաբա Ջոսուե դառնում է գոլի հեղինակ, Վանի կազմում այսօր ամենաակտիվ ֆուտբոլիստներից մեկը և Վանը իր պահերից մեկը ամեն դեպքում ավարտում է գոլով և Դաղբաշյանը գրելը սկսեց, շատ լավ շրջվեց, Վլադիմիր Ֆիլիպովը հարվածեց, այս անգամ իր թիմին փրկեց Դանիլ Պոլյանսկին, բայց վրա ասած Ջոսուեն դառնում է գոլի հեղինակ, այսօր Վանը իր գրեթե բոլոր վտանգավոր պահերը ստեղծեց Գագիկ Դաղբաշյանի անմիջական մասնակցությամբ, այս դեպքում էլ նա դրեց գոլային գրոհի սկիզբը և ուշադիր էր Գաբա Ջոսուեն, ճիշտ արձագանքեց, արագորեն մոտեցավ ու դրսևորեց այստեղ հարցակվողի հոտառությունը, հատեսեք, առաջ անցավ պաշտպան Իգոր Զոնիչից և հաշիվը բացված է, Վանը վերջապես իրեն լավ է դրսևորում խաղերի վերջնամասերում, հետաքրքիր նայն է, որ Վանը ոչ միայն այդքան շատ գոլեր էր բաց թողնում հանդիպումների վերջին րոպեներին, այլև մինչ այս խաղը, խաղերի վերջին 30 րոպեներին Վանը խփել էր ընդամենը 1 գոլ, և սա երեքրորդն է, Գաբա Ջոսուե ինչ է անում, Նորավանքը, Ջոսուե և գոլ, Գաբա Ջոսուե հաշված վարկյան նրանց խփում է երկրորդ գոլը, Վանը և կարելի է նաև այսպես տոնել զվարճանալ, որովհետև Վանը զգում է հաղթանակի քաղցրությունը շատ երկար դադարից հետո, օգոստոսից ի վեր կարող է առաջին անգամ Վանը հաղթել առաջնությունում, սայթակեց Մուստաֆինը և Գաբա Ջոսուեն մի փոքր առաջ թողեց գնդակը, գնդակին դիպավ նաև Պոլյանսկին, բայց թիմին փրկել չհասցրեց, 2-0 դուբլ Գաբա Ջոսուեի կատարմամբ և այս ֆուտբոլիստը արժանի էր դրան այսօրվա մրցավեճում իր ցուցադրած խաղով, այսպիսի հանգուցալուծում է հանդիպումը ստանում, վերջնամասում Վանը Նորավանքի փոփոխությունը չեղարկվեց, Վահագն Այվազյան, Նորայր Նիկողոսյանն է սահանքում օգտագործում, Ջոսու է կլինի հետրիկ, Վահագն Այվազյան և Էբերտն է պարզում ոտքը և ընդհատում հարվածի ճանապարհը, ուզում է առավելագույնը քաղել, խփել նաև երրորդ գոլը, Նորավանքը հակագրոհում է Քոչարյան, արված և Արման Մելիքսեթյան, Սանդին ուսան արվածեց այսօրվա խաղում, թերևս ձախից նրան մոտեցավ նաև Էբերտը, բրազիլացին կատարում է փոխանցում, վտանգավոր է Դաղբաշյան, ինչ է ցույց տալիս մրցավարը, 11 մետրանոց է կարծես նշանակել, այո, Դաղբաշյանը խախտեց կանոնները և բարեկամներ, սա մեզ խոստանում է հետաքրքիր շարունակություն, հետաքրքիր վերջաբան, Վանի համար ամեն ինչ գլխովին շրջվում է և այս պահը կարող է բեկում նաև լինել, ահա, հակագրոհը Մինասյանը փոխանցեց Օրլովին, Դաղբաշյանը գնդակին էր ցանկանում հարված, կսպասվի, և այսպես Օրլով
Օրլով եւ կրկին Արման Մելիքսեթյան մոգական ուժ ունի այս դարպասապահը 11 մետրանոցներ հետ մղելու։ Ինչպես է նա այս ամենը անում։ Ահա Օրլովի հարվածը եւ Արման Մելիքսեթյան Փյունիկի հետ 2-11 մետրանոց հետ մղեց։ Եվ այսօր էլ հետ է մղում Օրլովի հարվածը։ Այ քես հրաշագործ դարպասապահ, այ կրկին Արման Մելիքսեթյան Սերգեյ Օրլովի 11 մետրանոց հարվածը արեց դա Մելիքսեթյանը եւ հետո էլ Էբերտի հրաշալի հարվածը հետ մղեց ու Վանը պահպանեց հաղթանակը 2-0 Վանը օգոստոսից